1-4։ 1-4։ 1-4, չեմ ուզում նայեմ։ 1-4, արա։ Արա 1-4։ Մի կիլոգրամ կարտոշկա ես առնում, գնում ես Աբարան ցանում ես, կամ գնում ես Գառնի։ Իմ համար Գառնիի գաթա ես բերում, դες գաթա շատ եմ սիրում։ Հա, մեկ էլ այնտեղ Գեղարդում մի հատ տեղ կա, որ քար են գցում, այդտեղ պարտադիր քար ես գցում։ Ասոցիացիան մեր տուգանային միավորը, 167։ Ես համակապված եմ եղել, ախպեր։ Ոնց որ հասան, մի հատ էլ ռեմեն են տուգանը մինչև հասնելը։ Գնացինք։ 你给我计时啊！ Ինգա վերջով։ Արա, ինգա վրա։ Գանչուկն ա ղրգե, որ գամ տանեմ։ Գանչուկը։ Մերսի, հաջողություն ձեզ։ Մի հատը գանչուկի համար է, այս մի հատն էլ մեր համար է։ Ճամփին ուտելով կեթանք։ Գառնի թауր գաթա։ Բերել եմ, հասցրել եմ։ Արա դե շատ եմ կռվում, ախպեր, հիմա սաղ ասում է շատ եմ կռվում։ Այսօր զար չենք գցում, այսօրվա համար այսքան հերիք է, այս խաղերը ինձ ձեռ չի տալիս։ Եվ զար գցել սովորի, արի։ Ինձ ձեռ չի տալի, ոնց ջոգում եմ, պետք է զարնի դնեմ։ Բայց դու կոմենտներում գրեք։ Խաղանք էլի, թե չէ։ Եթե վիդեոն շատ եք լայքում, մեզ հետևում եք, կշարունակեք, եթե չէ, արդեն հոգնել եմ կռվելուց, ախպեր։ Այ, էսի ձև չկա, էսի ձև չկա։ Գցի, գցի։ Գնահատեք։ Գնահատեք։ Կամ Երևանյան լիճ էթում ես երկու հատ ձուկ ես բերում, բաց թողում օգուտ Երևանին, կամ գնում ես Աբարան երկու հատ ծառ տնկելու։ Ընտրի, ընտրությունը քոնն է։ Այ լավ, արա։ Ձուկը գնացել բերես, սպասեք։ Այ ես սրանից չէի ասում։ Արի գնացինք լավ, որպես բնապահպան, արեք մի հատ ձկները նայեք էլի Բայց ախպերակը։ նայեք ինչ սիրուն գույներ, հա։ Նայեք ինչ ձուկ եմ ասել, ինչ ա բերել։ Ձուկը ձուկ է։ Ես որպես բնապահպան աղջիկ բաց եմ թողնում երկու ձուկ։ Մալադեց, հալալա, հալալա, հալա։ Էն մի ձուկը գլուխը խփեց, ես իմ ուրդը։ Շո լավ, մալադեց, տված է։ Քանի որ հասցրեց գնաց ձուկը բերեց, մենք մի հատ էլ ենք խաղում այսօր։ Քանի որ գրազը տվեց, գոնչուկը գնաց ձուկը բերեց, մի հատ էլ ենք գցում։ Արա, արա։ Էդ էլ ես ես պապա, ամեն անգամ փլավ Լսի, չի լսի, ուտում։ կայնի։ Կամ իմ համար 15 ժիմ ես անում այս պահին, կամ էլ գնում ես ձուկ բռնելու, բերում ես համտեսեմ, էլի։ Կայնի, ախպեր։ Այ իմը ձուկն է։ Ձեր հետ է Հայաստանի Հանրապետության ամենալուրջ ձուկ բռնողը։ Այսօր թեմա 1 պարապունք 2։ Քաղաքի ամենաթանկ որդը առել եմ, եկել եմ ձուկ բռնելու։ Էպ, օբլես։ Ասում են, եթե մի քիչ թեթև է խաղցնում, ուրեմն ձուկը խաղում է հետը։ Բայց հələ չի սկծրել, կայնեք հիմա մի հատ փորձեմ։ Հələ չէ, հələ։ Օր առաջին։ Ոչ մի բան չբռնվավ 3 ժամվա մեջ։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Շատ գեղեցիկ է սրան։ Տենանք ստացվում է ձուկ բռնել, թե չէ։ Իմ կարծիքով այսենց սազաններ են բռնելու, այսենց։ Կարևորը հետս աղ ու լիմոնը վեգալն են, որ սարքեմ։ Օր երկրորդ եկել ենք շատ լուրջ լիճ ձուկը բռնելու։ Այստե ուր ես եթում։ Այստե։ Համեցել ենք Նոր Կյուրին։ Երևանից 10 կիլոմետր հեռավորության վրա գտնվող մի հատ Մասի սարի գեղեցկությունը, լճերի լիքը ձուկը, ու որ ես չեմ կարում ստել ձուկ բռնեմ, էն էլ էն այնի աշակերտս է, ուսանողս է։ Էն է, էնի ուսանողս է։ Յանում ես վրացի ուժեղ ձուկ բռնող եմ, աշակերտ էլ ունեմ։ Ճիշտ է, քեզ տենալուց վախեցա, բայց էսի մեր սեղանից ձեր սեղան հյուրասիրություն։ Բռնել եմ, արա, բռնել եմ, արա, բռնել եմ, արա, բռնել եմ, արա, բռնել եմ։ Նա ձկարաս եմ վիդեո, էլի, ախպերակը։ Ասում էի։ Իսկ մենք գտնվում ենք որտեղ։ Նոր Կյուրին Fishing Club-ում։ Շնորհակալություն հայտնենք այս հետաքրքիր ու գեղեցիկ վայրը տրամադրելու համար, այնպես որ դուք էլ կարաք համենաք, այսպես ձկներ բռնեք։ Այս էլ պատվերը, 2.5 կիլանոց տրելեցը։ Արգելիս։ Պատվեր ընդունված է, գրազը տված է։ Այս քանի օր է մնացել ավտոյի մեջ։ Այսօր եմ սարքել, լուրջ եմ ասում։ Կարաս համտես ես մի հատ։ Թունավորվել։ Լավ մի համտես։